Իրավունք հերոստան կերության հարգելի հերոստադի տողներ։ Մենք հյուրընկալել ենք Իրանահայ ուսուցիչ և լեզվաբան Էդիկ Մեհրաբյանին։ Էդիկ Մեհրաբյանը 10 տարուց ավելի դասավանդել է հայկական դպրոցներում։ Այնուհետև երկար տարիներ աշխատել է պարսկական դպրոցներում, դասավանդելով պարսից լեզու և գրականություն։ Պարոն Մեհրաբյանը երկու լեզուների իմացության շնորհիվ պարսկերենում հայերենի հետ շատ ընդհանրություններ է գտել։ Հայ-իրանական լեզվաբանական առաջություններին վերաբերող իր փրփտումների և բացահայտումների մասին էլ խոսելու ենք այսօր։ Բարև ձեզ, պարոն Մեհրաբյան։ Բարև ձեզ։ Ինչպես առաջացավ ձեր հետաքրքրությունը լեզվաբանության հանդեպ և որքան ժամանակ է, որ խորապես ուսումնասիրում եք այս բնագավառը։ Հայերենի բառապաշարը միշտ էլ ինձ հետաքրքրել էր, հատկապես շատ երիտասարդ տարիքում, երբ պարսիկ արևանների տղաների հետ զրուցելիս մեկ-մեկ նկատում էի, օրինակի համար պանիր բառը, նույնը իրենք են ասում, երբ շատ նման բառեր, մինչև այն, որ օրերիս մի օր մի գրքի հանդիպեցի իրանահայերը խորագրի տակ, այդ գիրքը վերցնելուց հետո բնականաբար պարսկերեն էր, բայց այս ժողովրդի պատմությունը անցյալը ու առնչությունները լեզվային մի քանի բառով ուսումնասիրված էր։ Այդ գրքում նշված էր անգամ բառը, մեկ անգամ, երկու անգամ, կամ դժվար բառը, որ մենք հասկանում ենք պարսկերենի մեջ կա, ու նույն ձևով էլ ինձ քրդերն են ասում։ Եվ ինձև ասած խայծը կեր այդ օրվանից, մինչև որ ավելի բարձր տարիքում, որ 5 տարի, 6 տարի տևեց, ճիշտ հիշում եմ 17-18 տարեկանից, արդեն սկսեցի լուրջ ուսումնասիրել, թե քանի նմանատիպ բառեր կան։ Ես անլուր եմ ամեն տեղից այդ տարիքին, բայց մի տարի հետո, այսինքն դեռ 20 տարեկանս չբոլորած, արմատական բառարանի հետ ծանոթացա, բնական է, որ իմ աղքատիկ բառապաշարով ինչ էլ կարդում էի, շատ մասը չէի հասկանում, բայց օրեսօր ճիգուջանք դրեցի ու վերջը հասկացա, որ իսկապես ուսանելի գիրք է։ Եվ ես կոթողային գործը մեծանուն լեզվաբան Հրաչի Աչարյանից փարոսը դարձավ մինչև այսօր ինձ, որ գործը մի կերպ կարելի է շարունակել ու ճիշտ աշակերտել այդ մարդուն։ Այս օրերին մի քանի տարի առաջվանից, 12 տարի առաջվանից ծանոթացա պրոֆեսոր Գևորգ Ջահոքյանի 12,000-անոց ստուգաբանական բառարանի, նրանից էլ շատ-շատ սովորեցի ու կարող եմ ասել, որ ինչ արել եմ մինչ օրս կամ ինչ նորահայտ բառեր ըստ իս ունեմ, պարտական եմ այդ մարդկանց։ Եվ մինչև այսօր ես կարողացել եմ 5 հոդվածով հայաստանյան մամուլում ինձ ծանոթացնել տամ հայրենի ժողովրդին, բայց այդ 5 հոդվածը ճիշտ նրանք են եղել, որ մենք ասում ենք ազգովի, բայց պարսկերենում հետքու հիշատակը շատ կա, բայց լիարժեք չի քննվել մեծ լեզվաբանների կողմից։ Ես դրանց հետք ու հիշատակը պարսկերենով գտնելով նախ շատ եմ ուրախանում, հետո մի կողմից էլ սարսափում եմ, գիտեք ինչու, որովհետև այս երկու բառարանների մեջ, որ նշեցի, ամբողջությամբ այս երկու մեծանուն բանաստեղծները ինչ-որ հուշմանից սկսած կարծում եմ, թե նրա ինձև ասած ձեռագիրն են հետևում, ինչ որ պարսկերենի մեջ կա, մեր լեզվաբանները տվել են պարսիկներին, բայց տեղը հիմա ես մի քանի առիթ կլինի կնշեմ, զարմանալի բաներ մենք պիտի վերցրած լինենք պարսկերենից, ուրեմն դուսագալի մենք իսկի լեզու չունեինք, հիմա ես մասին մի քիչ ավելի խորացվածը հետո։ Քանի բառ է գտել Աճարյանի արմատական և Ջահոքյանի հայերին ստուգաբանական բառարաններում, որոնք ձեզ լիարժեք ստուգաբանված չեն։ Այդ հարցին պետք է մի քիչ մտածելով պատասխանեմ, կարող եմ անկասկած ասել, որ շուրջ 300 բառ կամ բառարմատ, որոնք հայերենի ու պարսկերենի մեջ
կապ ունեն իրար, առնչվում են իրար հետ։ Եվ չնայած մենք ասում ենք ազգովի, բայց մնացել է պարսկերենի դավառական լեզուների մեջ ու ոչ ամենտեղ։ 300-ի վրա ես հաստատապես չեմ սխալվում, եթե մի քիչ էլ դեռ ավել չլինի։ Լիարժեք չեն ստուգաբանվել, բայց իմ ձեռքով ինձ թվում է ըստ փաստերին, որ երկար տարիների տառապանքով եմ հավաքել, իսկապես հիմա այս գործը ավելի կատարյալ ձև է ստանում։ Ձեր նշած մի քանի 100 բառերից կարող եք մի քանիսը թվարկել։ Իհարկե, ես սիրով կարող եմ նշել կոճակ, փայտ, քար, շոր, ծառի բարակ տերևները, շիվերը, որ շիշել ասում են հայերենում, և ինքը ընդարձակվում է պարսկերեն լեզվի մեջ, քանի իմաստագտնում, պարսիկը չգիտի սրա մասին, բայց հայերենի լեզվի օգնությամբ շատ իրենց բառերը մեկնաբանվում են։ Գեր բառը մեկը գեր է, կամ պարարտը, որ հայերենում հաճախ են գործածում։ Կարող եմ ասեմ, խորթ բառը էլի կարող եմ հիշել, կիզել, այրել, կծկծոց, այդ բառերը։ Ինքը Աճարյանը ճոկան բառի տակ ասում է, թե ես չգիտեմ կոճանն է ճիշտ, թե ճոկանը, բայց ինձ համար պարզվել է, ամենահամառոտ ձևով ասեմ, որ կոճանը կոճ, այսինքն փայտ արմատից է, որտեղ կոճանը իրոք ձեռնափայտ է, և պարսկերենում էլ չոգանը, որ այսքան նման են հնչում, սրանք պատահական են։ Այնտեղ էլ չո բառից է, որ չուբ բառի մի այլ ձայնադարձն է։ Կարող եմ ասել կարել բառը, տիլ բառը, տիղմ բառը և հերթ բառը, իմ հերթն է, քո հերթն է։ Այդ տեսակ բառերը ուրեմն նոր մեկնաբանություններ են ստացել ըստ իմ փնտրտուքների մեջ։ Որ բառը այս պահին կստուգաբանեք։ Այդ ամենի միջից կնախընտրեմ բուրդ և հետո պորտ բառը, որ սրանց ստուգաբանում է, խիստ կապված են իրար, այսինքն երբ կարողացա բուրդը բացատրել ինքս ինձ համար, տեսա մյուսն էլ ըստ նույն ֆորմուլայով կամ կարգավիճակն ունի, որ ձայնափոխություններ են կատարվել։ Հիմա սիրով ես երկուսի մասին կխոսեմ, որ ոչ մասնագետ մարդու առաջին հայացքից էլ երևա, որ ստուգաբանությունը ճիշտ հունի վրա է հանգած, ինձ եմ ասած։ Այժմ կփորձենք հայերենի հարազատ բուրդ բառը մեկնաբանենք կամ ստուգաբանենք։ Բուրդը Աճարյանի և Ջահուրքյանի կոթողային գործերի մեջ կան, բայց սա պարսկերենում էլ կա, քանի որ բառը նախնական է և շատ հասարակ։ Անհիշելի ժամանակներից երևի մարդ արարած է այս բուրդի հետ գործ ունեցել։ Բուրդը մեր գավառականների մեջ նաև բուրդ է ասվում, բուրդ ձևով, այսինքն վկայված է մեր բառարաններում։ Հիմա, քանի որ պարսկերենում ռ ձայնը փոխվում է շ-ի և այս երևույթը հաճախ է պատահում, մեկ անգամ փորձում ենք այս ռ ձայնի փոխարեն շ դնել և դուրս է գալի պուշտ։ Այս պուշտ ձևովը մեր նոր Նախիջևանի հայերն էլ են ասում, նոր Նախիջևանի հայերը, այսինքն ռ ձայնը շ-ին փոխվելով Աճարյանը միշտ ասել է, թե իրանական երևույթ է, բայց մենք տեսնում ենք, որ նոր Նախիջևանի հայերը ռ ձայնը շ են սարքում, այսինքն մենակ այդ չի, մեր համշենահայերն էլ, մեր համշենահայերն էլ պուշտ են ասում, այսինքն էլի ռ-ի հարցը ստեղ տեղափոխվում է շ-ի։ Օրինակի համար, այլ օրինակների մեջ էլ նոր Նախիջևանում հայերենի մակարդ բառը մակաշտ է դառնում, էլի ռ-ի փոխարեն մեր օնք շ են դերը, ուրեմն Աճարյանի ասածը այնքան էլ հավաստի չի, որ իրանական երևույթը ռեն շ-ի ա եղել։ Ուրեմն հիմա կփորձենք, որ պուշտ բառը պարսկերենում գտնել։ Պուշտը պարզավոր պ չունենալու համար փ
իրափոխարեն ա գալի օյը ցայնավորը ուի տեղը շն նույն տեղն ա գրավում եւ վերջին թն էլ իր տեղը նստում է ուրեմն փոշտ ձևով պարսկերենով նշանակում է մազ եւ բուրդ բայց հասարակ մարդիկ քիչ գիտեն այս մասին մնացել ա մի դարձվածում երբ որ մեկի մազերը գլխի մազերը Նոսրեն լինում, պարսիկը ասում է «քամ փոշտ»։ Մենք կգրենք անգլերենով «քամ փոշտ»։ Այսինքն քիչ մազեր կամ նոսր մազեր ունեցող։ Հակառակը, երբ որ մազերը գանգուր են լինում կամ մազերը շատ են լինում, պարսիկներն ասում են «փոր փոշտ»։ Այսինքն փորը եւ քամը նշանակում են շատ եւ քիչ։ Մնացած մասը բուրդն է եւ մազն է։ Այսինքն այս մարդիկ ակամա հայերեն բառեր գործածում չգիտեմ, թե մենք ենք իրանական բառեր գործածում, բայց բառը լինելով շատ նախնական պետք է համարել սա հայերեն է ու միասնականը հայերենի ու պարսկերենի մեջ։ Այս հասարակ բառերը չէր կարող երկրից երկիր, ազգից ազգ անցնել։ Հիմա կփորձենք «պորտ» բառը, որ իր ստուգաբանությամբ շատ է նմանում այս «բուրդ» բառի ձևերին։ Ուրեմն մենք կգրենք «պորտ» հայերեն էլի էստեղ երրորդ ձայնը «ժ» լինելով փորձում ենք դնել «շ»։ Ուրեմն պարսկերենով լինում է «փոշտ»։ Փոշտը պարսկերենով հենց նշանակում է սերունդ, հենց նշանակում է «պորտ»։ Հենց նշանակում է ազգ ու ընտանիք։ Հենց նշանակում է հետնորդները։ Այսինքն ովքեր որ մեզնից ծնվել են, այսինքն նույն պորտն են շարունակում։ Հիմա պարսկերենում ինչպես է հնչում։ Պարսկերենում պորտին իհարկե այսօր «նաբ» եւ «նաֆ» են ասում, եւ «նաբ» ձևով էլ քրդերենի մեջ են ասում, բայց իրենք ունեն «փոշտափոշտ», այսինքն սերնդե սերունդ։ Ընտանիքից ընտանիք, զավակից զավակ։ Փոշտափոշտը նույն հայերենի «պորտակորտնա»։ Այսինքն սերունդներ։ Շիրազում պարսիկները մեկին ուզում են դու ասեն դու իմ ազգականն ես, ասում են «թո աս փոշտոփարիշե մայի, դուք մեր պորտից եք»։ Այդ «փոշտ» բառը դա հենց զուտ «պորտա» նշանակում։ Ուրեմն էլի երրորդ ձայնը տեսնում ենք, որ «շ»-ի ձայնափոխվելով մի հատ բառը գոյանում, որ մերոնք իսկապես չեն անդրադարձել։ Եվ ես որ փառք ասում, կիսով չափ տիրապետում եմ այս երկու լեզվին, կարողացել եմ Երևան անել։ Սրա դեմը ինձ եվ ասած, ովքեր որ կփորձեն հակառակը փաստեն, իրենց գործը շատ-շատ դժվար է լինելու, և ծառով եմ այն օրին, որ մեկից լսեմ այս խոսքը։ Այսքանով ես կարծում եմ իմ ծառայությունը անվերջ ուզում եմ մատուցած լինեմ իմ այս լեզվին։ Ինչ հակասություններ ունեք մեծանուն լեզվաբաններ Հրաչ Աջարյանի և Գևոր Ջահուկյանի կողմից ստուգաբանված բառերի հետ կապված և որոնք են դրանք։ Այս երկու երանելիները ու երջանկահիշատակ մարդիկ ընդմիշտ կարողացել են ծառայեն հայոց լեզվին և սերունդներ դեռ պիտի գան ու սովորեն նրանցից։ Սրանց աշխատանքը իրոք մեծ է, քիչ ազգեր կան, այսպես դեմքեր իրենց ծոցից վերկացած լինել։ Աճարյանը իր նախաբանի մեջ գրում է «ես երիտասարդ ուսումնասիրողներին կասեմ, որ այս ճամփով չգան, քանի որ լեզվաբանությունը առաջին հերթին խաբուսիկ է, երկրորդն էլ մի կյանք պիտի տրորվես այդ հարցով»։ Բայց մի քիչ օրինախախտ լինելով, կարողացել եմ վերջապես որոշ բառերի տակ իմ բացատրությունը ավելացնել։ Ես գիտեմ «խավանդ» բառի տակ Հրաչի Աչարյանի մեկնաբանումը պիտի որ սխալ լինի, նոր լույսի տակ ենք առնում այդ բառը։ Բայց նույն բառարանը, նույն բառով Ջահուկյանը ուրիշ իմաստ տալի «խավանդ» բառին։ Ջահուկյանը նշանակում է «տեր», որ ըստ իս ավելի ճիշտ է։ Հրաչի Աչարյանը «տիկին» է ասում։
Բայց մենք այդ գրաբարյան տեքստից հասկանում ենք, որ տերը ավելի ճիշտ է։ Չնայած տերը ասել Ջահուկյանը, բայց ինքը դեռ էլի չի իմացել, որ այդ խավանդ բառը իսկական կերպարանքն ինչ է եղել։ Խավանդ բառը ես ձեզ համար կասեմ։ Խավանդ բառը նշանակում է տեր, բայց եկել է խոդավանդ բառից, որ պարսկերենով նշանակում է թե տեր, թե քաղաքապետ և թե ընդհանրապես ընտանիքի մեծ։ Օրինակի համար Սադին, մեծ բանաստեղծը 7-րդ դարում, դրան ասում են խոդավանդ սուխան, այսինքն բառի և խոսքի տեր։ Մի խոսքով տերը հայերենում էլ նշանակում է երկու իմաստ, մեկ տեր, մեկ երբ ասում ենք տերունական աղոտք, այսինքն տեր Աստվածը։ Պարսկերենում էլ էսպես է, խոդավանդ բառը եղել է խավանդ, որ հիմա քրդերն ասում են։ Ուրեմն ես այս տողերը կկարդամ ձեր համար, գրաբարյան են, բայց հասկանալի է, որ թե ինչ ասում։ Ընդամենը երկու տող։ Նա առնույլ յուր կին ըսխավանդը Նախճավանու Եսուգանն, առյալ էր և մյուս կին գոնացայն և ուներ ի նման է զավակ մի։ Ուրեմն մեկը կինը առնում ըստ գրածին Նախճավանու Տիրոջից, քաղաքապետից, ուրիշ կին էլ առնում ուրիշ տեղից։ Ուրեմն տերը նշանակում, մենք խոդավանդ բառը գիտենք, որ խավանդ ձևով այսօր ասվում է և բառարաններն են վկայում։ Ջահուկյանը ճիշտ իմանալով դեմը գնացել աճարյանին, ասում է տեր պիտի նշանակի, ոչ թե տիկին, բայց այս երկուսի հանրագումարը ինձ մոտ է, պարզապես իմանալով, որ խոդավանդ բառի կրճատյաց կամ գավառական ձևն է։ Հիմա սրա մասին եթե որևէ իրանագետ կունենա առարկություն, ես սիրով գլսեմ, դեռ այս մասին իմ զինանոցն ավելի շատ բաներ ունի, քան թե հիմա կարողանամ ասել ժամանակի սղության պատճառով։ Եվ վերջին ամփոփիչ հարցը, Հայաստանյան մամուլով հրապարակված ձեր հոդվածները ինչ արձագանք գտան հայ լեզվաբանների մոտ։ Շուրջ 5 հոդված երբ տպագրվեցին, առաջինը ազգ թերթում, շաբաթաթերթում 2012 թվականից, և հետո 4 համարով եթերում։ Արձագանքը համոզիչ և խրախուսիչ չի եղել։ Ես ես ամենը կոպիա անելով կամ բազմացնելով տվել եմ շուրջ 60 մարդու, որ Հայոց լեզվի և գրականության ուսումնասիրողի են եղել և լեզվաբաններ են եղել։ Սրանցից նաև խնդրեցի հրավերով, որ գրողների միության մեջ հանդիպում եմ կազմակերպել, իրանք ներկա լինեն, որ ես ամենը քննության դրվի, ու իրենց տեսակետը մոտիկից լսեմ, ճիշտ կամ սխալ լինելս ավելի լավ հասկանամ։ Այս 60 հոգուց որևէ մեկը չներկայացավ։ Փոխարենը կային ուսանողներ, որ լեզվաբանություն էին սովորում և ավարտած էին, ուրեմն մի քիչ քաջալերանքը նրանցից լսեցին, ըստ իրենց ասացին, որ դուք ճիշտ հունի վրա եք ընկած։ Այս նման խոսքը ամենայն անկեղծությամբ եմ ասում, ոչ մի հետին նպատակ չունեմ ասելուց, երբ որ ես ու կինս գնացել էինք Գևորգ Ջահուկյանի ամառանոցը, իրեն հանգստավայրը, երբ որ ես տեսակ մոտեցումներին ցույց տալիս, նա ասեց, որ դու ճիշտ հունի վրա ես, շարունակեք, բայց չմոռանաք, որ կարդալ եվրոպական լեզվով։ Այսինքն եվրոպական որևէ լեզու, եթե դուք տիրապետեք, ավելի լավ է։ Այդ բացը ես դեռ չեմ կարողացել լրացնել։ Բայց շնորհիվ ինձ այդ հայերենի և պարսկերենի մասամբ իմանալուս կարողացել եմ այսքան գործը կազմակերպել։ Մեկ անգամ մի կարգին հոդվածով, որ փաստերով լի էր, ներկայացել եմ արևելագիտության ամբիոն, ամենաբարձրագույն մարմնին հոդվածս ներկայացրել եմ։ Հեռախոսով ասացին, որ ոչ արժանի էր, բայց ես ասացի, որ խնդրում եմ, երբ որ գրավոր եմ անձնել, դուք էլ գրավոր պատասխան տվեք, ես իմ անելիքն իմանամ։ Նրանք էլ գրավոր տվեցին, այդ գրավոր թուղթը այսօր իմ տնում է, կնքված է,
Ուրեմն իրո միտքը էս է, որ ոչ մեթոդաբանական մոտեցումներ կան եւ արժանի չեն, որ լեզվաբանական նեղ մասնագիտական թերթերում տպագրվի։ Հիմա ես ոչ թե որպես հիշատակ, գուցե մեկ օր գրքի տպագրվելու մեջ ներառենք ու պետք կգա։ Ամենայն դեպս ես ոչ հուսահատվում եմ, ոչ էլ վատ եմ զգում ինձ։ Ես իմ գործն եմ անում։ Եթե բազում օրինակներով ես թերթերի մեջ ներկայացել եմ, բոլորը կարող են այդ թերթերը նորից կարդալ ու դրանց միջից կարողանան հակազդել կամ հակադարձեն։ Բայց երբ որ ես տեսել եմ, որ ոչ մեկը չեն հակադարձել, հակափաստար ձևով, ինչպես ասում են, ես հասկանում եմ, թե երևի ճիշտ եմ, որ ռիսկը չեն դիմել, այդ ռիսկին չեն դիմել։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցն էր Իրանահայ մանկավարժ և լեզվաբան Էդիկ Մեհրաբյանը։